ԱՄՆ-ի 2020 թվականի նախագահական ընտրապայքարում գլխավոր դեմքերն են ներկա նախագահն ու նախկին փոխնախագահը։ Նախկին փոխնախագահ Ջո Բայդենը Դոնալդ Թրամփին մեղադրում է մարդկանց մասնատելու, նրանց մի մասին վիրավորելու, տարօրինակ անուններով ներկայացնելու մեջ։ Ոչ մի նախագահ նախկինում նման բան չի արել, ասում է Բայդենը։ Բայդենին համարելով գլխավոր մրցակից, Թրամփը հայտարարում է, թե նա երբեք 1%-ից ավելի ձայներ չի ստացել, բացառությամբ, երբ Օբաման նրան դուրս հանեց աղբամանից, ասում է Թրամփը։ Թրամփը ուզում է հավատալ, որ Բայդենին շուտով ստվերի տակ կառնեն նրա իսկ կուսակից ընկերները։ Իսկ հասարակական հարցումները ցույց են տալիս, որ Բայդենը ներկայումս զբաղեցնում է առաջին տեղը, որին դեմոկրատական կուսակցության թեկնածուներից հաջորդում է սենատոր Բեռնի Սանդերսը։ Վերջերս նկատելի առաջընթաց է գրանցել Մասաչուսեթսը ներկայացնող սենատոր Էլիզաբետ Ուորանը, ում գլխավոր կարգախոսը ուղղված է ընդդեմ զենքի կիրառման։ Ինչպես վերլուծաբան Լարի Սաբատոն է պատմում, հարցման ենթարկված մարդկանց մեծ մասը ամենից առաջ ուզում է տեսնել մեկին, որն ունակ է հաղթել Թրամփին, եթե նույնիսկ նրանք համամիտ չեն այդ թեկնածուի հետ, միևնույն է պատրաստ են քվեարկել նրա օգտին, քանի որ շատ ավելի քիչ են համամիտ Թրամփի հետ, ասում է վերլուծաբանը։ Իսկ վերջին հարցումները ցույց են տալիս, որ Բայդենը Թրամփի ահագին առաջ է։ Այդ պատճառով, ասում են վերլուծաբանները, Թրամփը կուզենար, որ դեմոկրատական կուսակցությունից թեկնածուն տրվեր ծայրահեղ ձախ կողմնորոշմամբ մեկը, ում դեմ կարողանար դուրս գալ գոնե իր ծայրահեղ աջ դիրքորոշմամբ։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։